Բարի սիրելի հեռուստադիտողներ, Բարի Գալուստաթիվի հեռուստանկերություն առաջին ծրագիրը մեկնարկում է, մենք ուղիղ եթերում ենք եւ պատրաստ ենք ապահովել ձեր բարձր տրամադրությունը։ Այո, դեկտեմբերի 10-ն մնաց 21 օր։ Բարի լույս բոլորին, բոլորին լավ տրամադրությամբ։ Իմ մոտ գիտեք, այնպես դպավորություն ունեմ, մեկ ամենակայն երբ որ մեր եթերը սկսվում է, չէ՞։ Դպրոցում ինքնում չենք գնացել, անկեղծում ասում, որովհետև մենում ենք այստեղ և իհարկե մեր հեռուստատողին թվում է, թե մենք մեր եթերով սահմանափակում ենք և շատ արագ գնում ենք մեր գործերով, իրականում ոչ, մենք շատ մեծ ահռելի աշխատանք ունենք, որ եթերից հետո էլ մնում ենք, շարունակում ենք քննարկումներ և այլն և այլն և այլն ու կհավատակ անկեղծ, ում կարծիքով բոլորիս մոտ էլ այդպես է, որ մի տեսակ չենք էլ ցանկանում գնալ տուն, որովհետև այստեղ ամեն ինչ այնպես է արած, որ իսկապես քեզ գաս տանը և մենք հենց այդ դալ ուզում ենք փոխանցել մեր հեռուստատողին, որ այդ երկու ժամը, երբ որ նրանք հեռուստացույցի առաջ են, դիտում են մեզ, անկախներից, որ նրանք տանն են, մենք էլ իրենց տան փոքրիկ մասնիկն ենք, այդ հեռուստացույցը մի փոքրիկ մարդուկ է, որ շփում է ստեղծել, ճիշտ է, մենք հեռվում ենք իրենցից, բայց այդ ամենը մենք փորձում ենք ստեղծել, որ սենց ջերմ դրական ժպիտով և մեկ անգամ ասենք բարի լույս մեր հեռուստադիտողներին։ Բարի առավոտ։ Բարի առավոտ։ Բարի առավոտ նաև մեր շատ սիրելի հեռուստադիտողին։ Սիրելիներս, Կարենը շատ ճիշտ ներկայացրեց ամեն բան։ Այո, սա մեր երկրորդ տունն է։ Մենք այստեղ շատ երկար հաղորդումից հետո մնում ենք, քննարկումներ ենք անում և կիսվում ենք տպավորություններով և իսկապես փորձում ենք այս ջերմությունը, այս ընտանեկան մթնոլորտը նաև փոխանցել ձեզ։ Ես հուսով եմ, որ ստացվում է։ Մենք ունենք շատ հավատարիմ հեռուստադիտողներ, որոնք մեզ մշտապես գրում են և քաղցր խոսքեր են ուղարկում մեր ամբողջ թիմին, անձնակազմին, մենք էլ բոլորս միանում ենք և այդ ջերմությունը փոխանցում ենք ձեզ, ասում ենք, որ ձեզ շատ-շատ ենք սիրում և դուք մեզ համար շատ-շատ կարևոր եք։ Դե ինչ, լսենք երաժշտություն։ Մի տարբերակ էլ առաջարկենք արթնանալու։ Լսենք երաժշտություն, իհարկե ոչ աշխույժ, բայց որակյալ ամենակարևորը։ Խորեն Լևոնյան, Հույս, այս պահին մեր եթերում։ Վերադարձանք այսօր դեկտեմբերի 10-ն է և այսօր Խորեն Աբրահամյանի, հայ մեծանուն դերասան Խորեն Աբրահամյանի մահվան տարելիցն է։ Մենք առանձնացրել ենք մի քանի հետաքրքիր փաստ հայ դերասանի մասին։ Դե առաջինը սկսենք, որ նրանից, որ Խորեն Աբրահամյանը ծնվել է 1930 թվականի ապրիլի 1-ին Երևանում։ Ինչու հենց դրանից սկսեցինք, շարունակենք։ Այո, եւ այդ առումով էլի հետաքրքիր նորություն կա, որ գուցե հեռուստադիտողը չի գիտի, հետաքրքիրը, որ երբ Խորենը ծնվել է, նրա հորը հայտնել են լուրը եւ նա չի հավատացել, մտածել է, թե ապրիլ 1-ին կատակ է։ Այո, ՀԽՍՀ եւ ԽՍՀՄ ժողովրդական արտիստ է։ Դպրոցական տարիներին ներգրաված է եղել Բրնցքամարտի մայրաքաղաքային հավաքականի կազմում, ցանկացել է կամ ճարտարապետ դառնալ, կամ էլ գրականագետ։ Ամենահետաքրքիրն էս մեկը, որ թատերական ինստիտուտ գնացել է մոր ազդեցությամբ։ Այո, ընդունելության քննությանն էլ արտասանել է Պեպոյի հայտնի մենախոսությունը։ Ընկերներն ու կոլեգաները պատմում են, որ Խորեն Աբրահամյանը բեմում էգոցենտրիկ էր, նրա համար կար ինքը ու իր շուրջ կառուցված ներկայացումը։ Սիրված դերասանը 5 տարի աշխատել է իբրև Սունդուկյանի անվան թատրոնի գլխավոր ռեժիսոր, 3 տարի Գյումրու պետական թատրոնի գլխավոր ռեժիսոր։ Համլետի կերպարում ներկայացած ցանճարեղ դերասան Սմակնունովսկին Խորեն Աբրահամյանի կրկնօրինակումը տեսնելուց հետո ասել է. «Իմ բախտը բերել է, որ ես եմ Համլետին մարմնավորել, որովհետև եթե Խորեն Աբրահամյանը մարմնավորեր, գուցե կերպարն ու ֆիլմը ավելի հետաքրքիր ստացվեին»։ Միանշանակ։ Օթելոյի բեմադրություններից մեկը խաղացել է ջարդված ոտքով։ Իսկապես հետաքրքիր փաստերը կարող ենք անթիվ շարունակել և իսկապես սա է հարստությունը յուրաքանչյուր ժողովրդի դեպքում, նամանատիպ տաղանդավոր մարդկանց թողած հարստությունն է մեր ապագան և այս ամենի հիմքում իհարկե տաստված, չգիտեմ, նոր սերունդն էլ փորձի իրենցից օրինակ վերցնել և իրենց աշխատանքով դաստիարակվել և կրթվել։ Նրա մարմնավորած կերպարները, նրա ֆիլմերը կարելի է անվերջ դիտել և ինձ համար գոնե ամենաշատը ես Իմանուշ Հայաստանի ասմունքը հենց Խորեն Աբրահամյանի մասնակցությամբ լրիվ այլ աշխարհ է, կարող ես անվերջ լսել և չհոգնել։ Դե ինչ, մենք էլ անթիվ կարող ենք քննարկել և խոսել այս մեծանուն մարդու մասին, բայց այս պահին կդիտենք այսօր լրատվական, լինենք տեղեկացված, հասկանանք ինչ է կատարվում ամբողջ աշխարհում և Հայաստանի Հանրապետությունում։ Ինչից հետո կվերադառնանք և կշարունակենք առաջին ծրագիրը։ <Sess->
Բարի վերադարձ առաջին ծրագիր, շարունակում ենք եթերը խոհանոցից, այսօր առաջին անգամ ենք եկել խոհանոց, որպեսզի եւ իմանանք օրվա բաղադրատոմսը եւ թեթև նախաճաշ պատրաստենք մեզ համար։ Այո, իրավացի ես, բարի առավոտ եւս մեկ անգամ, սիրելիներս, հուսով եմ առաջին ծրագրի հետ եք եւ ուզում եք ինքներդ էլ ցանկություն ունեք ծանոթանալ օրվա բաղադրատոմսին, այսպես միասին մտածենք, թե այսօր ոնց օրը սկսենք եւ ինչ պատրաստենք մեր ընտանիքի անդամների համար։ Ես կփորձեմ այսօր եւս միգուցե շատ ծանոթ տարբերակ առաջարկեմ, բայց վստահ եմ, որ այսպես պետք կգա, եթե այսօր չհաս ցնեք այս տարբերակը օգտագործել, ապա մոտակա օրերին ինչու ոչ կարելի է փորձել։ Ես ահա տեսնում եք, այստեղ ունեմ սմբուկ, ունեմ կանաչ պղպեղ, իհարկե մի քիչ այլևս ամառվա սեզոնին համապատասխան, այսպես ասած, մաչելի չենք կարողանում ձեռք բերել սմբուկը, բայց այնուամենայնիվ մեկ հատ, երկու հատ հնարավոր է գնել այնուամենայնիվ եւ պատրաստել շատ համեղ, այսպես ասած, օրվա սնունդ, օրվա ուտելիք։ Ինչ է պետք ուրեմն, ինչպես ասացի, ունենք սմբուկ եւ կանաչ պղպեղ, պահածոացված լոլիկ ունենք, վստահ եմ բոլորիս տանը արդեն կա, մենք ամբողջ ամառ մեղվի նման աշխատեցինք, ջանք չխնայեցինք, որպեսզի ունենանք պահածոներ եւ ձմռանը վայելենք։ Վայելենք, այո, ահա լոլիկը պահածոացված, ունենք պանիր եւ իհարկե լապշա ունենք, այսօր դա ենք պատրաստելու։ Եվ օգտագործելու ենք ամենավերջում, այս ուտեստի վերջում օգտագործելու ենք հավկիտ, վրան լցնելու ենք պանիրը, տեղափոխենք ջեռոց, ջերեփուկ ենք պատրաստելու, այսպես ասած, եւ ուզում եմ կամաց-կամաց, ահա մոտավորապես ներկայացրեցի օրվա բաղադրատոմսը, հիմա անցնենք մեր հովանավորներին, ահա կոկո ապրանքանիշներ մեր էկրանին, այո, ներկայացնենք մեր հարգելի հավատարիմ գործընկերոջը, մշտապես Թարմս ընդդարար հավկիտներով է հանդես գալիս եւ ունի նորություն, ներկայացնում է նաեւ նրբերշիկների եւ հավի կրծքամսի լայն տեսականի տարբեր համեմունքներով։ Այո, կոկո, ճիշտ ընտրությունը քո։ Ինչպես նաեւ մեր նոր գործընկերը Անի Product-ը ներկայացում է լայն կատնամթերքի տեսականի, ինչը շատ-շատ կարեւոր մաս է կազմում մեր առօրյայում։ Մենք ունենք կաթ, մածուն, քամած մածուն, թթվասեր, կատնաշոր, թան ունենք, այստեղ ունենք յոգուրտ, ամենակարևորը շատ համեղ, շատ անուշիկ յոգուրտ կա, որը արտադրվում է միայն այս ընկերության կողմից, այսպիսի հետաքրքիր հավելումով, միակն է, որ արտադրում է այսպիսի տեսակը, եւ շատ-շատ համեղ է, իսկապես երեխաների համար կարող եք հաճախ գնել եւ նրանց կերակրել այդ յոգուրտով։ Եւ իհարկե օրվա բաղադրատոմսի մեջ, քանի որ ներառված է այո լապշան, սենսոյ ապրանքանիշից, այո, անցնենք մյուս գործընկերոջ։ Այո, ներկայացնենք, որ սենսոյ ապրանքանիշը նաեւ 3 այլ ապրանքանիշներ, Յասնե, Սոլնիշկա, Լավկա եւ Միստրալ ապրանքանիշները ներկայացնում է Միստրալ ընկերությունը, բազմազանությունը տեսնում եք մեզ մոտ, մեր խոհանոցում արկա է եւ մենք բարբերաբար անդրադառնում ենք եւ ներկայացնում ենք մեր բաղադրատոմսերը։ Ուհ, եւ իհարկե այս ամբողջը շատ հարստացրել է մեր խոհանոցը եւ ամենավերջում կարծում եմ արդեն սովորություն դարձավ մեր ուտեսները, վերջում այսպես զարդարում է Անի Product-ի էլի զովացուցիչ ամպելիքները կամ ջուրը, մենք էլի կարողանում ենք ավելի այսպես գունագեղ եւ գեղեցիկ դարձնել մեր օրվա սեղանը։ Այո, ջուսինն ան զովացուցիչ ամպելիքները, որոնք վստահ եմ կզարդարեն նաեւ ձեր ամանորյա սեղանները։ Եվ իհարկե սկսենք արդեն աշխատել, ինչ ենք անելու սիրելիներս, ինչպես ասացի, մեզ պետք է սմբուկ եւ պղպեղ, այս երկու բանջարեղենը մենք անպայման տապակելու ենք, պատկերացրեք, ես ուզում եմ կեղևը չմաքրել, առանց կեղևա զրկելու սմբուկները մենք կարող ենք տապակել, բայց կտապակենք այսպես շատ փոքրիկ քառակուսիներով, ես կաշխատեմ այսպիսի երկարավուն շերտեր անել, այնուհետև մանր-մանրացնել, ահա խորանարդիկների բաժանում փոքրիկ այսպիսի, եւ շատ արագ էլ կտապակվի, շատ արագ, նույնը նաեւ պղպեղի հետ, նույնը նաեւ պղպեղը, այո,
Եվ տապակվելու ընթացքում բնականաբար ավելացնելու ենք պահած ուացված լոլիկը, ավելացնելու ենք լոլիկի մածուկը եւ շատ-շատ համեղ համեմունքներ։ Ես այստեղ կներառեմ նաեւ սոխ եւ սխտոր անպայման։ Բայց շատ քիչ քանակի բնականաբար, որովհետեւ դեռ օրը արժեվում է մեզ համար, շատ քիչ, բայց դուք եթե տանն եք կարող եք առատորեն օգտվել, որովհետեւ գիտենք որքան սոխը կարևոր բանջարեղեն է մեր սննդակարգում, այն հակաբիոտիկ է, շատ պետք է օգտագործել եւ իհարկե սխտորի մասին էլ խոսքը նույնպես։ Այո, նույնը։ Հատկապես այս պայմաններում, երբ թեկուս ամենաթեթև հարբոխով հիվանդանալը այնքան հիմա հեշտ է դարձել, որ պետք է մաքսիմալ մեր օրգանիզմը, այսպես իմունային համակարգը բարձր լինի, որ կարողանանք պայքարել։ Այո, բացի այդ ձմռանը հատկապես կարևոր է եւ կարծես թե մեզ մոտ ավանդույթ է դառնում ուրբաթ օրերը մի փոքր սխտոր օգտագործել մեր բաղադրատոմսերում։ Այո։ Հիմա Երևիչը Վարդան միայն կխնդրեմ, որպեսի հերոստատիտողը մի բանի էլ ծանոթացնեմ, այսինքն չնայած կարծում եմ գիտեն բոլորը, հենց այսպես փայտի վրա շատ արագ աղկ ցանեմ վրան, որպեսի մի փոքր հյութը դուրս գա եւ տապակվելուց շատ մեզնից յուղ չպահանջվի, այսինքն շատ քիչ յուղի մեջ կարողանանք տապակել, քանի որ սմբուկը ինքը ունի հատկություն յուղը կլանելու։ Երբեմն այսպես այս տարբերակով երբ տապակում ենք, շատ երկար ժամանակ է մեզ ծխլում, բայց այս պարագայում աղը մեզ շատ կօգնի։ Ահա այսքանը։ Շատ լավ, մենք կշարունակենք, ես իհարկե կմիանամ եւ կկտրատենք հիմա Ադրինեի հետ մյուս սմբուկը եւ պղպեղները։ Այժմ խոսքը փոխանցում եմ իմ գործընկեր Կարենին եւ տեսնենք, թե Կարենը ինչ հետաքրքիր տեղեկությամբ է շարունակում եթերը։ Շնորհակալություն սիրելի գործընկերներ, ես ուղղակի ինչպես շատ-շատեր այս օրերին սենսելի կրկին մտքերով գնացել էի դեպի Ամանոր, նվերներ, դա ամենա այն արդի ամենակնարկող թեմաներից մեկն է ու համոզված եմ մեզանից յուրաքանչյուրը սիրում է նվերներ անել եւ ստանալ նվերներ։ Եվ դա ամենաբարդ process-ներից մեկն է, որովհետեւ մենք փորձում ենք ուրախացնել յուրաքանչյուր մեր հարազատ մարդուն եւ ես առաջարկում եմ պարզապես ուրախացրեք յուրաքանչյուրը ձեզ եւ ուրախացրեք ձեր ընկերներին եւ հարազատներին եւ ընտանիքի անդամներին եւ ինչու ոչ ձեր երկրորդ կեսին։ Եվ ես առաջարկում եմ պարզապես չընկնել փնտրտուկներով, չկորցնել այն թանկ եւ կարեւոր ժամանակ, այլ պարզապես այցելել Ashley Home Store-ի խանութներից որևիցե մեկը եւ դարձնել ձեր բնակարանը, ձեր շքեղ, միգուցե օֆիսը ավելի յուրահատուկ եւ ավելի գեղեցիկ եւ համոզված եղեք, ձեր ընկերները երբ որ կգան կմտնեն ձեր տուն եւ կտեսնեն այն կահույքը եւ այն յուրահատուկ դետալները եւ յուրահատուկ դեկորները ինտերիերի համար, որոնք կան Ashley Home Store-ում, համոզված եղեք ձեր տանից դուրս գալուց հետո նրանք շատ երկար օրեր, նույնիսկ ամիսներ խոսելու են ձեր բնակարանից եւ ձեր կահույքից եւ հիշեք, որ հաջողությունները սկսվում են հենց տանից, իսկ եթե ուզում եք հաջողակ լինել եւ իսկապես հաջողությունը սկսվի հենց ձեր տանից, հենց քո տանից կամ քո տանից, իհարկե պետք է օգտվել Ashley Home Store-ի խանութներից գոնե որևիցե մեկից եւ համոզված եղեք մի քայլ անելուց հետո իդ քայլել չես կարողանում անել, որովհետեւ ժամերով ապշած մնում ես Ashley Home Store-ում եւ ես ինձ թույլ եմ տալիս եթերում, եթե դուք նկատել եք, մենք շատ ձիկ դիկ նստած ենք, այստեղ պարզապես անհնար է այդպես անել, որովհետեւ պետք է ամբողջությամբ այսպես վայելել։ Դիտում ենք Գովաստ, ես այսպես կշարունակեմ հանգիստ նստել, կվերադառնանք եւ արդեն կշարունակենք առաջին ծրագիրը։ Բարի վերադարձ առաջին ծրագիր, շարունակում ենք մեր եթերը եւ ես նկատել եմ, որ արդեն նախատոնական թող ու բոհը սկսվել է եւ մարտիկ սկսել են եւ պատրաստվել նվերներ գնել իրենց սիրելիների համար եւ ընտանիքում տանը դեննել հին ու ոչ պետքական իրերը եւ ձեռք բերել նորը։ Դե ինչ կահույքի, լավագույն կահույքի փնտրտուկները ձեզ իհարկե պետք է տանեն Ashley Home Store ամերիկյան կահույքի խանութ սրահ, որտեղ կգտնեք յուրօրինակ ու ինքնատիպ տեսականի եւ իհարկե կգտնեք հետաքրքիր յուրօրինակ աքսեսուարներ ձեր տան յուրաքանչյուր անկյունի համար։ Ես վստահ եմ, որ նվերների շարքում եւս կգտնեք շատ հետաքրքիր աքսեսուարներ եւ կուրախացնեք ձեր մտերիմներին, հարազատներին, ընկերներին։ Ashley Home Store կահույքի ոլորտում լավագույնը եւ ինքնատիպը միմիայն կարող եք գտնել այս խանութ սրահում։
մեր տաղավարի կահույքը եւս Ashley Home Stories ենք ձեռք բերել, դուք կարող եք տեսնել, թե ինչքան գեղեցիկ է եւ ավելի մանրամասն տեսականուն ծանոթանալու համար իհարկե պետք է անպայման այցելեք Ashley Home Store խանութների ցած։ Դե ինչ այս պահին տեսնենք խոհանոցը Մադրինեն ուր է հասել, որովհետեւ բավական երկար ժամանակ մենք նրան մենակ էինք թողել, ես ասում եմ Կարենը ասցրեց միանալ Ադրինեին, պատմեք մեզ, ինչպես եք եւ ուր եք հասել։ Հասել ենք լավտեղ, ասեմ մանաս։ Հիմա այս պահին պանիր ենք երիչով անցկացնում, բայց ես նկատեցի, որ սովորական պանիր չի, այսինքն ինչ-որ մեր տեսակը ո՞րն է։ Լորի տեսակը չի, ոչ, լորի տեսակը չի, բայց ամենապարզ հայկական ամենահամեղ պանիրներից է, չանախ տարբերակն է, կարող եք տարբեր պանիրներ այս ուտեստի համար օգտագործել։ Այսինքն կա պանիր, չի կոնկրետ պանիր կա, որ բոլորովին ոչ։ Իմիջալոց ես մեր հայկական պանիրները շատ-շատ եմ սիրում, որովհետև շատ-շատ համեղ են, այնպես որ որն էլ ընտրեք, այս ուտեստին համահունչ կլինի շատ։ Դե պետք է նորից ասեմ, դե մեր հայկական ամենուրջն է լավ, ուրիշալի վերջը։ Իզուր չի, որ մարդիկ Հայաստանից մեկնում են իրենց հյուրերի մոտ, ընկերների մոտ, թեկուզ աշխատանքով, որ մեկնում են Հայաստանից, պարտադիր իրենց հետ տանում են մերը, հայկականը, որ գոնե մի բան ունենան այնտեղ։ Անցնենք առաջ։ Անցնենք առաջ եւ եւս մեկ անգամ կրկնենք օրվա բաղադրատոմսը, որովհետեւ գուցե կան մարդիկ, որ սկզբում մեզ հետ չեն եղել, այսինքն չեն հետևել մեր հաղորդմանը եւ չգիտեն օրվա բաղադրատոմսի մասին։ Մենք պատրաստում ենք սիրելիներս այս համեղ լապշայով ջերեփուկի տարբերակ։ Հիմա պատրաստում եմ միջուկը, միջուկի համար մեզ պետք էր սմբուկ, կանաչ պղպեղ, ես ունեի պահածոացված լոլիկ, վստահ եմ դուք էլ ունեք, կարող եք դա օգտագործել, իսկ եթե ոչ, կարող եք թարմ լոլիկը օգտագործել։ Հենց այս պահին, եւ այստեղ ավելացրեմ նաեւ սոխ եւ սխտոր, հենց այս պահին պետք է ավելացնենք համեմունքները եւ լոլիկի մածուկը։ Համեմունքներից մեզ պետք է լավ կայի Mr. Ael ընկերության կողմից ներկայացված լավ կա ապրանքանշի համեմունքները։ Ես բերեցի կարմիր պղպեղ։ Դու կարող ես այստեղ լինել, ես կարող եմ բերել, ասի դա ամենը։ Ուրեմն կարող ես, գիտես ինչ, սա վերցնել ինձնից։ Ինչ որ նորություն օգտագործենք այսօր համեմունքներից, թե գիտես կարող ենք, նորություն չէ, բայց էլի եմ օգտագործել, մենք կարող ենք կոճապղպեղը օգտագործել, իմբիրը շատ համահունչ կլինի, քարինգ օգտագործենք, ուրեմն աղ եւ կարմիր պղպեղ կօգտագործենք եւ էլի ինչ կարելի է օգտագործել այստեղ։ Չգիտեմ էլ ինչ կարելի է օգտագործել։ Ես այնքան էս տեսականի եմ, որ այո, տեսականը շատ կարելի է, դժվար է նույնիսկ ընտրել իջով մի բան։ Այո, իրավացի ես, դժվար է ընտրելը, բայց դա այնուամենայնիվ արի։ Դու կարող ես ասել, ես փնտրեմ նույնիսկ։ Չէ, մանգալիս։ Ես հետաքրքիր ուրիշ տարբերակ էի մանգալիս, բայց կարծում եմ, որ համահունչ լիներ, բայց կարծում եմ, սրանք հենց շատ համահունչ են։ Արի փորձենք բացել այս ամենը, կարող ես ինձ օգնել, քարին այստեղ բաց վիճակում է, ավելացնեմ։ Շատ, այ քարին ես լցրեցի, արդեն բույրը տարածվեց։ Շատ անուշ բույր ունի միջայլոց, սև պղպեղ ավելացնենք, ներեղություն, կարմիր պղպեղ ավելացնեմ։ Եվ եւս մեկ անգամ հիշեցնեմ, որ մենք օգտագործում ենք Mr. Ael ընկերության կողմից ներկայացված լավ կա ապրանքանիշը, այս ուտեստում օգտագործելու ենք էլի Mr. Ael ընկերության կողմից ներկայացված սենսոյ ապրանքանիշի լապշան ֆունչոզա, որը ունի լայն տեսականի, ոչ միայն ֆունչոզա լապշաներն են, այդ կեչուպների, սոուսների լայն տեսականի, այնտեղ կան սոյայի սոուսներ, բրնձի, քացախ, շատ-շատ համեղ իմիջայլոց, շատ համեղ։ Ահա ես ավելացրեցի նաև կոճապղպեղը։ Եվ կավելացնեմ լոլիկի մածուկը։ Շատ լավ, միջով դու ավելացնում ես լոլիկի մածուկը, ես նաև ուզում եմ անդրադառնալ մեր մյուս գործընկերոջը։ Ներեղություն եմ խնդրում, կարող ես շարունակել, ես ներկայացրեցի սենսոյը եւ լավկան, դու Mistral-ը եւ
հաջորդը Միստրալը եւ Յասմին Սոլիշկանը։ Նայեք, այստեղ իրականում այս Միստրալի կողմից ներկայացվող այս յուրաքանչյուր բրենդը Միստրալը, Լավկա, Յասմին Սոլիշկան եւ Սենսուե արդեն մեր այս հզոր ընտանիքի իրենց ուրույն տեղն են զբաղեցրել, համոզված եմ արդեն յուրաքանչյուրի տանը, յուրաքանչյուրի խոհանոցում այս ամենը կա։ Սկսած Վարսակի փաթիլներից, որը դարձել է մեր նախաճաշի պարտադիր այն կանոններից, այսպես ասած փոքրիկ տոն է դարձել եւ մենք փոխել ենք մեր սննդակարգը, փոխել ենք մեր արորյան ժամանակին մենք սկսում էինք սուրճով, այսպես ասած քայքայում էինք մեր օրգանիզմը, բայց անցել ենք առողջ սննդի եւ դա խորհուրդ ենք տալիս նաեւ մեր հեռուստադիտողին, դա անել ձեր երեխաների հետ ու համոզված եմ մեծերին էլ դուր կգա դա շատ։ Երեխաները համոզված են, որ պարզապես ապշած կլինեն մեկ անգամ փորձելուց հետո եւ արդեն ստիպելու են եւ պարտադրելու են ձեզ առողջության պարտադիր տարբեր համերով Յասմին Սոլիշկայի կողմից ներկայացված Վարսակի փաթիները ներկալինեն ձեր տանը։ Եվ իհարկե Միստրալը, որը ներկայացնում է ծավալականի եւ հատիկեղենի լայն տեսականի եւ մեր հարթման շրջանակներում մենք բազմիցս օգտագործել ենք, օգտագործում ենք եւ մշտապես կօգտագործենք, որովհետեւ մենք նախընտրում ենք որակյալը, համեղը եւ լավը։ Շնորհակալություն Mr. Ael այդ հզոր բրենդը հավաքելու իր շուրջ։ Շնորհակալություն, հիմա Ադրինեն արդեն ես կարող եմ բացել։ Այո, ես քեզ կխնդրեմ, եթե իհարկե չկարողանանք մեզ մկրատ օգնության կհասնի, ահա խնդրեմ, ես կացան պատրաստեմ, որպեսզի մենք խաշենք մեր լապշաները։ Ես հեռացրած ջուրը կավելացնեմ։ Մի քանի րոպեում կխաշվի այս լապշան, սիրելիներս։ Ընդամենը 4-ից 5 րոպե եւ լապշաները արդեն պատրաստ են։ Ահա խնդրեմ։ Եվ ես մեկ անգամ հեռուստատողին ցույց տանք, թե Սենսոյի կողմից որ ֆունչոզը մենք ընտրել, այս համեր հյուրատուկը եւ համոզված եմ այսպես պարզապես տեսախցիկով համը հասկանալ իհարկե դժվար է, բայց մեր խոսքերից ելնելով, մեր նկարագրությունից ելնելով համոզված եմ յուրաքանչյուր կգնաք եւ լավագույն մարքեթում կգտնեք այս ամենը եւ հենց այսօր կպատրաստեք այս բարդատոմսը ձեր ընտանիքի համար։ Իսկապես հենց այդպես է, շատ համեղ է, այնինչ մենք առաջարկում ենք, վստահեցնում եմ, որ չեք փոշմանի։ Եվ այսպես եւ գեղեցիկ այս փաթեթավորումը, ուղղակի յուրաքանչյուր դետալ մտածված է, հասկանում ես։ Ավելորդ անգամ քեզ ապացուցում է, որ դու ճիշտ ընտրություն ես կատարել։ Ահա այսպես ես կարծում եմ 3 չափաբաժինը մեզ այս խճողակի համար։ Այսինքն սա էլ չենք կարող ենք չօգտագործել, որովհետև այս չափաբաժնի համար լիովին բավարար է։ Ահա կարող ենք թողնել մի կողմի վրա, խառնենք, այստեղ էլի կավելացնենք շատ քիչ իհարկե աղ, որպեսզի աղը խաշվի։ Այսպես։ Խճողակը արդեն պատրաստ է, մենք կարող ենք նույնիսկ այս ընթացքում տեսահոլովակ դիտել։ Բայց միշտ տեսահոլովակ դիտելը, հասկանում եմ, որ երաժշտությունը sense մեր այս առաջին ծրագրի շրջանակներում իր ուրույն sense տեղն ունի, բայց ես ուզում եմ նաև ներկայացնել մեր մյուս գործընկերոջ Անի product-ին եւ ամեն անգամ խոսելիս այս բրենդի մասին, նախ եւ առաջ ուզում եմ բոլորս հասկանանք, որ կաթնամթերքը յուրաքանչյուրիս կյանքում շատ կարեւոր դեր է զբաղեցնում, որովհետեւ առաջինը պետք է ուշադրություն դարձնել վիտամիններին եւ օգտակարությանը, եւ կաթնամթերքը շատ կարեւոր է մարդու օրգանիզմի համար։ Անի product-ը ներկայացնում է ամենահամեղ կաթնաշորը, թթվասերը, մեր ըմպելի պաստերացված համեղ կաթը եւ իհարկե հանը յոգուրտների մասին պարզապես կլերեմ, ես ամեն անգամ երբ որ խոսում եմ յոգուրտների մասին, հիշում եմ իմ աղջիկներին, որովհետև Անի product-ը կարացել է այնպես անել, որ գերի այդ փոքրիկների սիրտը, իսկ եթե հավատացած եղեք, եթե երեխաները սիրում են, եթե երեխաները պարտադրում են եւ ցանկանում են համտեսել եւ իրենց դուր է գալիս, ուրեմն իզուր չի աշխատում։ Եվ անկախ նրանից, այո, Անի product-ը արդեն իր վաղուց իր ուրույն տեղը զբաղեցրել է շուկայում եւ սպառողին մշտապես ներկայացնում է թարմ կաթնամթերքը եւ իմ խոսքերից չէ, որ դուք պետք է կարծիք կազմեք կամ որոշեք օգտվել այս բրենդից, թե ոչ։ Մենք օգտագործում ենք այն ամենը, ինչ տեսնում եք մեր խոհանոցում եւ մշտապես մեր ուտեստներում այս կաթնամթերքը առկա է։ Դե ինչպես ասում են, Անի ընտրություն, որը փոխում է ձեր օրը։ Եվ իհարկե նաեւ ցանկանում եմ ավելացնել Անի product-ի կողմից ներկայացվող Vivian համեղ ջուրը եւ գազարված ըմպելիքները, որը ունի կրկին լայն տեսականի համերի, նարինջ, տանց, խնձոր, հատապտուղների միքս, մի խոսքով յուրաքանչյուրը կգտնեք ձերը եւ
հուզված եղեք, եթե սեղանին դրված է այս գազարված ըմպելիքներից որևիցը մեկը կամ ջուրը, այդ օրը ձեր ստացված կլինի, այնպես որ պետք է սկսել վաղ առավոտը ջրով, իհարկե Վիվյան, եւ օրվա ընթացքում վայելեք համեղ գազարված ըմպելիքները։ Անի product Այո, ամեն բան ասված է, շատ ճիշտ է ասել։ Հավկիտն էլ ներկայացնում է իհարկե ոգապրանքանիշը։ Ես սա դեռ մենք գործ ունենք անելու հենց խաշվի լապշան, ես կլցնեմ հատուկ տարայի մեջ, հրակայուն տարայի մեջ, միջուկը հերթականությամբ շարելով, լապշան շարելով, ամենավերջում արդեն հավկիտը կավելացնենք, ուզում էի ասել, որ մեզ հավկիթը տրամադրում է կոկո ապրանքանիշը, մշտապես թարմ, համեղ եւ սննդարար, եւ իհարկե հավկիթի կողքին մենք ունենք նաեւ կոկո ապրանքանիշի այս համեղ հավի կրծքամիսը, բրոյլեր հավի կրծքամսից պատրաստված սուվիդ եղանակով, եւ իհարկե նրբերշիկները, կոկո նրբերշիկները, որոնք շատ-շատ համեղ են հավի աղացած մսից, խոզի մսից, սալից պատրաստված բնական թաղանթի մեջ, այնպես որ դուք էլ գնեք, վայելեք, ես վստահ եմ, չեք փոշմանի։ Այո, եւ լավագույն հավկիտն ու լավագույն նրբերշիկը եւ լավագույն հավի կրծքամիս ունի ընդամենը 1 անուն, եւ դա կարելի է գտնել լավագույն մարքեթներում։ Կոկո product, կոկո ճիշտ ընտրությունը քո։ Այո, հիմա ճիշտ պահն է, երբ մենք պետք է արդեն սկսենք, այսպես ասած, միքսելը, այս ուտեստի հավաքելը, վերջնական իմի բերելը, ինչ ենք անում, մենք մեր խաշ այդ տեսակ ռոպեների հարց էր, մի քանի ռոպեում այս լապշան եփվեց արդեն։ Այսինքն շատ երկար ժամանակ չէ պահանջվում, բավականին է, մի քանի ռոպեն բավարար է։ Մի քանի ռոպեն լիովին բավարար է։ Կարծես նոր էի տարայի մեջ նոր էի լցրել կացայի մեջ, որ խաշվեր, բայց արդեն պատրաստ է, այ։ Ահա, այսպես։ Իսկ այդտեղ քանի հավկիթ է, 2։ Այդտեղ 2 հավկիթ է, մեզ 2 հավկիթ է պետք, որ վերջում ավելացնենք այս համեղ ուտեստի վրա եւ տեղափոխենք ջեռոց։ Այսպես, սիրելիներ, սպարտադիր չէ, որ սպագետին այս կամ լապշան ջրքամեք, կարելի է հենց այսպես հյութով շարունակել եփել, գործողությունը կատարել, որովհետև բավականին վիտամիններով հարուստ հյութ է ստացվում այս արգանակը, սպագետի արգանակը, մեզ թվում է, որ այ արգանակի մեջ օսլա կա, ալյուր կա, այն պետք չի օգտագործել, բայց սխալվում ենք, այն շատ-շատ օգտակար է, այս հյութը կարող եք Նույնիսկ եթե զգում եք միջուկը մի փոքր չոր է եղել, կարող եք հենց այս արգանակից ավելացնել միջուկի մեջ, խառնել եւ վստահեցնում եմ շատ-շատ ճիշտ կլինի դա։ Հիմա ինչ ենք անում։ Ընդամենը ավելացնում ենք մեր միջուկը այս լապշայի վրա։ Եվ ամենա ես մշտապես մեր եթերների ընթացքում նշում եմ դա, իհարկե հիմնվելով մեր հեռուստատեսողների կարծիքի վրա, Ինձ դուր է գալիս ամենաշատը այն, որ մենք հեռուստատեսային առաջարկում ենք մաքսիմալ հեշտ հասանելի բաղադրատոմս, որի բաղադրիչները գնելու համար իրականում ահռելի գումարներ պետք չի, եւ այն ինչ որ օգտագործում ենք հիմնականում գրեթե յուրաքանչյուրի տանը սառնարանում կա, այսինքն լոլիկ, պղպեղ, նույն լապշան, պանիր, այսինքն ամենակարևորը շատ արագ տեղում պատրաստվող, ինչը այսօր շատ կարևոր է, շատ ժամանակ չծախսել է։ Եվ վերջապես, եթե ձերքի տակ էլ չունենք համապատասխան մթերքները, սրանք այնքան էլ թանկ չէ ձերք վերելու համար, էլի հնարավոր է քիչ գումարով գնել այս մթերքները եւ իհարկե ես էլ կրկին հիշեցի երեք օր ասացա, որ մաքսիմում, չգիտեմ, 1500 դրամ էլի երևի, որ տես նայում ենք։ Այո։ Այո, այո։ Որովհետև օրինակ պահածոացված լոլիկ այլևս բոլորիս տանը կա։
Ինչպես նշեցինք քիչ առաջ, ամբողջ ամառ աշխատեցին տնային տնտեսուհիները, որպեսզի ձմռան պաշար հավաքեն։ Դա մեզ մոտ սովորություն է, մեր երկրի աշխարհագրական դիրքի հետ է կապված, մեր կլիմայի հետ է կապված, մեր ընդհանրապես ապրոստի հետ է կապված։ Դրա համար մենք ամռանը աշխատում ենք, որպեսզի ձմռանը ունենանք բերքու բարիք։ Այնպես որ ես կարծում եմ լոլիկի խնդիր չկա, բոլորի տանը այդ պահածոացված լոլիկը կգտնվի, նույնիսկ պղպեղել պահածոացնում են մարդիկ, սառցախցիկներում պահում են, այնպես որ ամեն ինչ ես վստահ եմ բոլորի տանը կա։ Հիմա ճիշտ պահն է հասել, հավքիթը լցնենք այս համեղ ուտեստի վրա։ Այսպես, կխնդրեմ պատարագաղը մեկ վայրկյանով փոխանցես ինձ, մի փոքր տարածենք։ Այսինքն այս դեպքում կարելի է 3 հավքիթ անել, մի քիչ շատ կամ 4, չէ՞։ 3 հավքիթ էլ կարելի էր անել, նայած չափաբաժնի, այս չափաբաժնի համար 2-ը բավարար էր։ Բնականաբար, եթե ավելի շատ լիներ, կարելի էր անել 3-ը, 4-ը, ըստ աճկաչափի, ըստ նախասիրության, ըստ ճաշակի։ Եվ հիմա էլ պանիրը լցնենք մեր ջերեփուկի վրա, տեղափոխենք ջերոցը։ Այսպես։ Այսինքն ռոպեների հարց է այս ամբողջ ուտեստի պատրաստումը։ Ես վստահ եմ հեռուստադիտողը, այսպես ասած, հեռուստադիտողի հետ միասին պատրաստեցինք լապշան, խաշեցինք, մի քանի ռոպեում տեսակ, որ խաշվեց այն, այնքան որակով, այնքան համեղ է, որ չափու սահման չկա, անկեղծ եմ ասում, մի քանի ռոպեում դուք, կարծում եմ, 15 րոպեում այս ուտեստը կարող եք հանգիստ պատրաստել և մատուցել։ Հիմա տեղափոխեմ ջերոց։ Ինչ ժամանակով և ինչ ջերմաստիճան։ 180 աստիճան, 10 րոպե մնա, լրիվ բավարար է մեզ։ 10 րոպե նույնիսկ։ Այո։ Ես սպասում ավելի շատ չգիտեմ։ Ոչ, որովհետև բոլոր բաղադրիչները, բոլոր մթերքները եփված է, մեզ մնում է միայն հավքիթը եփվի և պանիրը հալչի։ Իսկ դրա համար շատ ժամանակ պետք չի, 10 րոպեն լիովին բավարար է։ Մենք հիմա խոհանոցը կարգի բերենք, արդեն գործ չունենք։ Իսկ մեր հեռուստատեսի մնում է ընդամենը մի քանի րոպե, այսպես ասած, առաջին ծրագրից կտրվել և դիտել գովաստ, ինչից հետո կվերադառնանք, շարունակենք առաջին ծրագիրը, այսօր առաջին ծրագիրի շրջանակներում նաև ունենք տեսահոլովակի պրեմիերա, ունենք մեր հայկական երկարվեստի շատ թույն դեմք, որը նոր տեսահոլովակ ունի, թե ով է դեմքը, ինչ տեսահոլովակի մասին է խոսքը, կիմանաք մեր հաղորդման շրջանակներում, մնացեք մեզ հետ։ Բարի վերադարձ առաջին ծրագիրը, շարունակում ենք եթերը, եկել եմ խոհանոց և մեզ խնդրում եմ տեսեք, ամեն ինչ արած, դրած, մաքրած, վերջացրած, Ադրինեն մեր հարցազրույցների ընթացքում հասցրել է ամբողջը անել միայնակ, մենք այսօր քիչ ենք օգնել ես ու Կարենը քեզ, սակայն ամեն ինչ երևի թե արդեն պատրաստ է և ջերոցի ձայնն էլ կա, որ կարծես թե ասում է դուրս չեք բերում ձեր ուտեստը, եկեք տարեք պատրաստ է։ Հենց այս պահին կգնանք, կհանենք մեր ջերեփուկը, շնորհակալ եմ։ Սկուշ։ Համեղ, համեղ, համեղագույն։ Այո, համեղագույն։ Հիմա փորձենք մատուցել, ես վերցնեմ մի սուրդանակ։ Եվ տեսնենք, թե ինչպես ենք… Պասի նկար եմ, բայց նոր կտրենք, որովհետև իհարկե… Համամիտեմ… Մեր հեռուստադիտողը հետո նկարի տեսքով ցանկանալու է… Այսպես… Անցանք գործի… Գնացինք… Փորձենք կտրատել… Շատ-շատ… Տաք է, խնդրում եմ ձեռքը զգուշ… Շատ չի, որովհետև… Ձերքը զգուշ միայն խնդրում եմ, խոհանոցում այնու ամենայնիվ զգուշությունը շատ պարտադիր է, որովհետև այստեղ այրվելու, վնասվելու շատ շատ… Պանիրը ամբողջությամբ չի հալվել և դա այնքան հրաշալի է, որպեսզի համը ևս զգացվի, չէ՞, ոչ թե ինքը այսպես հալվում, ձուլվում է, այդպես ես անկեղծ ասած չեմ սիրում։ Շատ բարի… Հիմա փորձեմ մատուցել, տեսնենք… Ինչպես կստացվի, այո։ Այո, դա անելու։ Զգուշ, խնդրում եմ միայն, թե շատ զգուշ։
Կարծես թե ստացվեց։ Ահա։ Մի փոքր փշրվեց, բայց ոչինչ։ Բայց դա քանի որ շատ լավ եփված լինելու մասին է, այո։ Իհարկե, եւ քանի որ շատ տաք է։ Ահա։ Ահա, այսպես։ Այս երկրորդ փորձը արդեն ավելի միշտ է։ Մի բան ասեմ, միշտ առաջին կտորը չես կարողանում այսպիսի տարաներից ճիշտ իր տարբերակով հանել։ Շատ հաճախ է ստացվում, որ առաջին կտորը այսպես փշրվում է, բայց հաջորդը արդեն շատ ավելի հանգիստ է լինում հանել ամանից, այնպես որ որևիցե խնդիր չկա։ Կարող ենք այստեղ ձևավորել։ Ահա, ես ասում եի, որ պետք է ինչ-որ մի բան առաջարկես, որովհետև ապսեի կենտրոնական հատվածն է միայն սպավեցրել։ Մենք կփորձենք։ Ես մի տարբերակ կանեմ քաղցր սոուսով։ Ահա, քաղցրը ինձ։ Այո, քաղցրը քեզ եւ գեղեցիկը քեզ։ Սենսոյի ապրանքանիշի քաղցր կետչուպը կօգտագործենք։ Իսկ արդյոք այն բաց է, ես կնայեմ հիմա։ Ոնց որ չէ, ոչ։ Ահա, բաց չէ։ Ինձ թվաց մենք արդեն օգտագործել ենք բացը։ Ահա, արդեն եղավ։ Դու կարող ես այս մեկը բացել։ Այո, ես եմ մյուսը։ Ահա, այսպես բաց լինի, որտեղ ձևավորենք։ Կծու տարբերակը տղաները շատ են օգտագործել, այո։ Ես ճիշտ եմ հիշում։ Այո, այսպեսի տեսք ստացավ, արդեն իսկ զարդարվեց ապսեն եւ իհարկե Կարենի համար։ Դու դեռ այնպես ես անում, որ ես նորից նկարեմ վերջնական տարբերակը, այսպես ավելի գեղեցիկ է իհարկե։ Եվ հիշեցնեմ, որ կարող եք մեր բաղադրատոմսը գտնել կարմիր ինչ ավելի գեղեցիկ համադրություն ստացվեց, կարող ես երկուսը իրար հետ նկարել։ Ես չգիտեմ, այնքան կնկարենք, երևի թե չենք էլ հասցնի փորձել այն։ Այո, եւս մեկ նկար եւ վերջ։ Կարող եք նկարները գտնել Instagram-ի մեր edge-ում հաղորդումից անմիջապես հետո, իսկ Facebook-ի մեր edge-ում արդեն վիդեո տարբերակով պատրաստման ամբողջ ընթացքը։ Մոտենանք Կարենին։ Մոտենանք Կարենին, գնացինք։ Կարեն ջան, մենք եկանք քեզ մոտ։ Եվ առաջարկում ենք վայելես կծու չիլի սոուսով։ Արդեն ամեն ինչ պատրաստ։ Այո, ամեն ինչ պատրաստ, այնպես որ կարող ես փոխցել։ Լավ գնահատիր տեսքը։ Հետո նոր համը։ Շնորհակալ եմ շատ։ Սա դեպի միշտ այն որ մենք ցենց խոսում ենք, չներկայացնում ենք մեր գործընկերներին, ներկայացնում ենք մեր ուտեստը, համտեսում ենք եւ ցենց լավը ասում ենք, մեր հերոստատողի մեծապես թվում է, եթե մենք եթերում ենք, մենք պարտավոր ենք պարզապես միայն լավը ասել, որովհետև կարգն է այդպես։ Չէ, բայց իրականում TV-ն այնպիսի մի բան է, որ հերոստատիտողը, եթե մի բան կեղծում ես կամ մի բան ստում ես, հավարկանական հասկանում է։ Եվ ամեն անգամ փորձելիս ես որ ասում եմ, վաո, այսինչ թույն է, այսինչ լավն է, ու եթե անկեղծ ասում չեք հավատում, այսպես ասած, պատրաստ եք ինքներդ։ Ու աստված 2022 թվականը, երբ որ մենք սկսենք նոր արդեն աշխատանքներով, մենք երբեմն միգուցե ունենանք հնարավորություն նաև մեր հերոստատողին եւս շանս տալու համտեսելու մեր պատրաստածը եւ ինչ-ինչ թեմաներով, ինչ-ինչ տարբերակներով մենք կյուրընկալենք տարբեր մեր հերոստատիտողներից եւ միասին համտեսեք եւ հենց նրանք այստեղից կփաստենք, ասեն այո, համեղ է։ Ես ինչո՞ւ։ Մեծ սիրով, դու շատ գեղեցիկ բան ասացիր, թող ստեղծվի այդ հնարավորությունը։ Այո, մեզ հետ միշտ կապի մեջ եղեք, սիրելիներս, ակտիվ եղեք, գրեք մեզ, նամակներ ուղարկեք, ձեր բաղադրատոմսերը առաջարկեք կամ մեր պատրաստածից դուք եւս պատրաստեք, նկար ուղարկեք ու ասեք, որ իսկապես ինչ որ բան կամ ավել էր, կամ պակաս էր, կամ ամեն բան իր տեղում էր, այնպես որ մենք ձեզ շատ ենք սիրում ու ձեր այսպես ջերմությանը ամեն առավոտ կարոտով սպասում ենք, հուսով ենք դուք նույնպես, այնպես որ լավ եղեք եւ այստեղ ինչ որ կատարվում է մեծ սիրով հենց ձեզ համար։ Այո, եւ կփաստեք, որ կապի մեջ ենք մշտապես մեր շատ երի հերոստատիտողի հետ եւ հյուրերին հարցեր, եթե լինում են, մենք մշտապես ուղիղ եթերում կարդում ենք ձեր հարցերը, հենց երևի վարկյանների տարբերությամբ կարող եք գրել մեզ, տեսնել թե հյուրը ինչպես կարող է ձեզ օգնել, մենք անպայման կբարձրաձայնենք ձեր հարցերը, այնպես որ մշտապես եղեք առաջին ծրագրի հետ, մենք այսպիսով ամփոփում ենք աշխատանքային շաբաթը, մաղթում ենք ձեզ հաճելի հանգստյան օրեր եւ կհանդիպենք արդեն նոր թարմուժերով հաջորդ շաբաթ նույն ժպիտով եւ ելի ձեզ կասենք բարի լույս ու ձեզ համար կապահովենք բարձր տրամադրություն եւ օրվա դրական սկիզբ։
Լավ հանգստանում եք։ Լավ մնացեք, առողջ եղեք, Աստված բոլորիս պահապան։ Կհանդիպենք։